նամակ եմ կրկին ուղարկել, թե ինչպես են արդեն պետական մարմինները ակնհայտ ոտնահարում իմ իրավունքը, համ հանրապետության դատախազին եմ գրել, այսօր առավոտյան ստացել են իրանք, հիմա տեսնենք, սպասենք պատասխանին ինչ են ասում։ Բայց ես մոտակա օրերս արդեն ես հայտարարել եմ Ացադուլ Բերանս կարած վիճակով այդ միջոցներով ապացուցել, որ իմ ներկայացած հաստերն ու ապացույցները բխում են օրենսդրությունից եւ օրենքից։ Ես պահանջում եմ օրենսդրությունն ու օրենքը, որ չոտնահարեն իմ քաղաքացիական իրավունքները։ Անում են եւ թաքցնում են հանցակազմի եւ հանցագործների պետական մարմինների։ Կոնկրետ ո՞ր մարմինների կասեք։ Դատախազությունը, ոստիկանությունը, կադաստրը, նոտարը, Արմավիրի մարզը։ Էջմիածնի, Արմավիր մարզը մեծ հասկացողություն է։ Էջմիածնի հանցախումբը չեն ցանկանում բացահայտել։ Դա հանցախումբ է, որը ուղղված է քաղաքացիների դեմ, ում կարող են կոտրել, թույլ օղակ են գտնում, կոտրում են։ Դա է, ես դա եմ տեսնում։ Անկախ տեսնում եմ դրանց գլխավորի գլուխը, ով է հովանավորում։ Նախագահականը չեմ ասի, որ անտարբեր է, եթե չլիներ նախագահականը, դատախազ Արմեն Գաբրելյանը ակնհայտ հանցակազմը բացառեց, որ հանցակազմ չկա, ոչ մի կեղծիք չի եղել, բայց դիմելով պարոն Սերժ Ազատի Սարգսյանին, հաստերով եւ ապացույցներով ներկայացնելով, ուղարկեցի նախկին դատախազին, հարուցվեց քրեական գործ Մարետա Քալաշյանի նկատմամբ հաստատությունների իրացում, տեղծիքը իրացնում են։ Արետա Քալաշյանը հանդիսանում է իմ քույրը, որը ամուսնացել է, ազգանունը փոխվել է, դարձել է Քալաշյան, դա է խանգարում, իսկ նրան աջակցողն է Կարեն Պետրոսյանն է, փաստաբանների պալատի փաստաբան, նրա հորեղբոր տղանն է, որ մեր դատարանում աշխատել է, դատավոր հիմա Երևանում չգիտեմ որ մարզում, որ մասում է, դատարանի նախագահ է, ակնհայտ գործակցում են մեր Էջմիածնի Սարգսյան, դատարանի նախագահ Սարգսյանի հետ, որը ի սկզբանե քիտը խոթել է մեր տան հարցերի մեջ եւ ոստիկաններին առաջի անգամ ուղարկել են մեր տան վրա, որ բռնի ուժով չապագրում կատարեն, հենց իր հրամանով է եղել Սարգսյանի, դատարանի նախագահի, որտեղ ոստիկանները իրենք, եթե իրենց մեծ լծակները հրաման չտային, ոստիկանները չէին նման բռնի ուժով մտնեին։